Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, ընդամենը 72 ժամ առաջ Հայաստան կգտնվեինք 47 հայրենագիցներ եւ հայասեր ամերիկացիներ 7 դարբեր երկիրները ժամանած էինք Հայաստան, որբեսի ամերիկյան հայկական ազգային անվտանգության ինստիտուտի մարդասիրական բրիգադայի վարժանքները իրականացնեինք American Armenian National Security Institute Humanitarian Support Brigade Training, որ աննախընթաց երևույթ մներ առաջին անգամ ըլալով ներգա հայկական հանրապետության բապմության մեջ, երբ սփիւռքահայեր եւ հայասեր ամերիկացիներ ժամանած էին Հայաստան, որբեսի վարժանքներ իրականացնեն Եվ այդ վարժանքներու նպատակը այն էր, որ արտակարգ իրավիճակներու բնական աղետի արդիվ կամ դեխնազին, բادرազմի արդիվ արտակարգ իրավիճակ, որ կստեղծվի Հայաստանին եւ Արցախին ներս 96 ժամվա ընթացքին ամբողջ աշխարհի շուրջ այն հայերը եւ հայասեր ընկերները, որոնք կփապակին Ֆիզիկապես դեղափոխվել Հայաստան, այդ վարժանքներու միջոցով իրենց մասնակցած որակավորումով օգնեն հայկական պետության անկախ այն հանգամանքեն թե ինչ քաղաքական ուժ իշխանության ասենք գլուխն է հայոց պետականությունը մնայուն է իշխանությունները քնայուն են իսկ մեր այնտեղ եղած ժամանակը շատերս իրազեկվեցանք Արցախի, Աբորինի եւ Ցեղասպանամեդ շրջափակումի արդիվ ամբողջ աշխարհի հայության բորտկումի ցույցերու մասին եւ հատկապես Լոս Անջելեսի հայության այն ուժեղ փողոքի արտահայտությունը, որով փակվեցան թիվ 134 եւ 5 խաչմերուկը սպաղեցնող freeway-ները, ազատ ուղիները։ Այդ արդիվ զրույց ունեցա թեպի Եվրոպա մեկնող խիստ կարևոր առաքելությամբ դոկտոր Սարգիս Մեսոբյանի հետ միասին լսենք այդ հերացանային զրույցը, երբ այն բարեհաջեցավ նախքան օդանավ նստելը Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանին այդ զրույցը լսենք միասին։ Դոկտոր Մեսոբյան, հրամեցեք։ Շնորհակալություն բարոյ Ջապարյան, ուրեմն նկատի առնելով այն ահավոր ճգնաժամը, որ մեր Արցախի հարազատները, քույրերը, եղբայրները ենթարկված էին, եւ իսկապես հոն Արցախեն մեզ այդ աղետի իսկական արգայությունը փոխանցվեցավ եւ նկատի առնելով որ սփյուռքի մեջ դժբախտաբար գազམ་արված կառույցներու կողմէ մեր ակնկալած ազդանքը կամ որ մեկ ծերով իրենց մեր կալլություն գտիվեր, այսինքն ներգայի ամբողջ ուժերը որ մենք ճաշտանք անդարբեր չսեմ, բայց կոնե իրենց կեցվածքը մեզի համար անընդունելի է ուրեմն մտահոգ հայեր, որոնք իսկապես դոկորված են հայրենասիրությամբ քոքովի կալովասին, որ պետք է շարժումը կազմակերպենք եւ մենք պահանջենք հատկապես Ադամ Շիֆեն, որը իսկապես մեր ամենամտերիմ, ամենավստահելի քաղաքական ներկայացուցիչ եղած է, ինչպես որ գիտեք հայության շեշտված մեծամասնությունը, նույնպես բարերաբես եւ իրենց քվեներով սադարած են այս անձնավորության եւ իրեն կրասենյակենաչև նստացույց կազմակերպեցավ, պահանջելով որ ինքը իսկապես ավելին փորձ է անել բաղդադի Ամերիկայի կառավարության, որ ավելի ծրական եւ ավելի դուրս կողմական քայլերու թիմեն, որովհետեւ մինչեւ այսօրվա նամակներու միջոցով կամ մեզի ներկայացված իրենց խոստումներու միջոցով բավարար չէ։ Դժբախտաբար Ադամ Շիֆի կրասենյակը ցույցերը որ դեղի ունեցան, ելույթներ դեղի ունեցան, մարդիկ համախմբվեցան, ամեն օր երթալեն դաշուշտ մասնակցողներու քանակը ավելի շատավ, ինչ պատճառով Ադամ Շիֆը լուրջ իջավ շարժումը եւ որոշեց որ բացարձակապես իրեն համար հանդիպման գալիքը չի կա, որը զարմանք է նկատի առնելով որ մենք իրեն աջակցողներն ենք, շեշտված մեծամասնությունը իրեն սադարող եւ քվեարկող հայերն են, ինչպես կնալ ինքը անդրադառնալ նման բանջկի
շատ բարձր բանջը որ իրեն հետ կես ժամ հանդիպում իրեն գրասենյակի մեջ բայց ինչ ով խորհուրդ տվավ ինքը ինչպես մտածեց որ կարևորություն ունի այս շարժումը եւ իրեն բանջը իրեն համար ստիպված է շարժումը ավելի ծայրահեղ քայլելու դիմելու եւ մի քանի օր հետո ստիպված եղանք 134 freeway եւ 5 freeway գլանդելի բրդանքի միջանցքի վրա ապօրինությամբ պագել freeway-ը պագվեցավ ուղղակի անագնկալ էր բավական լուրջ ամերիկյան բոլոր մամուլը անցածացավ ուղղաթիռները գիտես 20-ն ավելի մեր երկինքի գլխի վերև երկինքի վրա արգայություն էին ամերիկյան մամուլին կոնես առնվազն 10-12 հատին անսավես հարցազրույց տված եմ բացատրելով եղած կացությունը իսկ պայմանաներ որ Adam Schiff-ը եթե մեզի չերացան է եւ չխոստնավ որ դի հանդիպի freeway չի դիպացվի Աշուշտ ելույթը մեկու մեջ հստակացին թե ոստիկանապետը հոնդեր որ գեցած էր սկսավ մեզ սպառնալ որ եթե freeway չփանակ դի անպայման ցերպակալություններ դեր ունենան 200-300 հոգի եւ ես փորձեցի իրեն ներկայացնել թե տուն ամբողջ freeway-ը 2 կամ 3 ժամ չեղած որ պագացենք ասկանանակից վիճակունից եւ ամեն կինոգուզես որ մեզի բադացել սպառնալով նույնիսկ որ դի ցերպակալես որպեսի freeway-ը փանանք այսինքն նա սերվագայելսի մեր հարազատները մեր ասկագիցները 8 ամիսի ավելի ասվիճակի մատնված են Արցախի մեջ ոչ ճուր կա ոչ հոսանք կա ոչ սնունդ կա ոչ թերորակ կա այսինքն մտածեք թե մենք ինչպես կսկանք այսինքն շատ բազ է մենք եւ մեր խորհուրդը որ 12 հոգի է փաղացած շարժումին մենք որոշած ենք եթե Adam Schiff-ը կապ չի հաստատել որ դի հանդիպի freeway չի դիպացվի եթե դի ցերպակալես Եգուր ինտիմես կսիր մինչև վերջին անհատը որ երևը գեցած է եւ հայտնելով մատիկ իջած է freeway կդաց ցերպակալել Անշուշտ 11-ին 10 մնացած հերացանեցին որ հանդիպումը դեղը բիզնա ադոր հիմա վրա freeway փածվեցավ freeway փածվելն վերջը ուրբաթ օրներ անցյալ ուրբաթ մասնը խոսքը իր անձնական հանդիպում եղավ ուղղակիորեն Adam Schiff-ին հետ եւ մենք ամբողջ մեր առաջարկները հստակորեն ներկայացուցինք այդ հանդիպման մեջ թե մենք ինչ կպահանջենք նախքան այդ մեկը Իրան սեք կլասենյակի աշխատակիցները մերին որ ես քեզ նկարագրած եմ նամակ մտերավ մեզի որ Adam Schiff-ի գեցված կայս մեկն է ես բացացան նամակը գարտացի մեր բոլոր ներկա գտնվող անդամներուն եւ ուղղակի իրեն մերին ասի թե այս նամակը մեզի համար անընդունելի է մենք նման նամակները նման խոստումներ ալիվս ցանցացած ենք շատ ավելի լուրջ ցիրկ պետք է ճիշտ Adam Schiff-ը եւ բարեփոխտապար այդ ամբողջ շարժումը իսկապես գծավ իրեն բացատրել որպեսի շատ որակավոր եւ շատ դերի նամակը կրեց թե նախագահ Բայդենին թե պետնախարար Բլինքենին թե մեր ռազմական նախարար Defense Pentagonin եւ Senator Powerin USAID պատասխանատուին ադոր հիմա վրա շուշտ գիտեք թե բանը դեր ունեցավ ամերիկան նախագահողը մագի ապահովության խորհրդի հատուկ ճգնաժամային նիստին եւ դիգին Լինդա Գրինֆիլդը նախագահեց շորեշապտի օրը այդ նիստը որ Հայաստանը ներկայացուցած էր իբր պահանջ եւ ինչ որ դեր ունեցավ ամենամատ դերյագը միակ հարցը որ մեզ համազարմանք էր ես որ կսպասեի թե Հայաստանը իր ամբողջ ներկայացումն վերջը Ազատ Միրզոյանի գլխավորությամբ Ինչու համար չի բանջեց որ փանացեվը դեր ունենա եւ քվեարկենադը վրա դակավին հստակ չէ Շնորհակալություն Այդ անգի անտին մեկադալ հստակացնեմ որ Adam Schiff-ի կլասենյակը երբ որ ինքը իր նամակը գրեց որ քվացուցիչ էր մեզի համար մենք շարժումը փոխադրեցինք Արցախ փողոցը եւ Արցախ փողոցի մեջ հաջորդ քայլը եղավ թե քանի որ բլոկադա արած է Ադրբեջանը Լաչինի միջանցքը ուրեմն մենք որոշեցինք բլոկադա եւ եկանք եւ գրավեցինք այն շենքը որի մեջ հյուպատոսությունն է Ադրբեջանի եւ այդ շենքը անոնք որոնք ցանոթ են որի մեջ առնվազն 9-ն ավելի ուրիշ հյուպատոսություններ հոնդեր ներկա են մենք 5 օր եւ 5 գիշեր ամբողջությամբ գիտես որ գրավեցինք եւ փակեցինք մուտքը երկը ամբողջությամբ տարբասի մասը եւ բախմուտյա մեջ չեղած որ մեր գնաց շենքը իրականության մեջ նույնիսկ 1 ժամով գրավել ես իսկապես ուզեմ շնորհավորել եւ իսկապես քննադել ամբողջ
նվիրված հայերը, որոնք բոլոր տարիքի, բոլոր գայլություններ ունեցող մարդիկ եղան, մինչև այդ շենքին արջև, նույնիսկ Ադամ Շիֆի կլասյանին արջև, այդ սիմենտին վրա քշերները քնացան, իրենց պապակը բախանջքը բացարձակ օրեն չի զիջեցան ոյեմ մեկ ճնշումի, մինչև որ ալևս վերջնական որոշումը մագի գերպանի ապահովության խորհրդի տեղի ունեցավ, եւ մենք երեք գիշեր պաշտոնապես ոստիկանության հետ խոսեցանք, որ ալևս մեր պահանջները ասկե ավելի մենք ոչ մեկ բան չենք կրնալ արգալել եւ շարժումը եւ բայկալը պիտի շարունակվի հաջորդ արդեն մենք մեր բոլոր մասնակիցներուն եւ աջակցողներուն տեղյակ կմայենք թե հաջորդ մեր քայլը ինչ պիտի լինի ես հաստատես այսօր կմեկնեմ որ Եվրոպա որը դեսնենք թե ոնց ինչ են գալելությունները Շնորհակալություն դոկտոր Մեսրոյան այս շատ կարևոր զեկուցումի համար ամենուրեք պայքարը կշարունակվի մենք մշտական կապի մեջ կլանք եւ ցեզիալ ապով ճամփորդություն եւ հաջող առաքելություն շնորհակալություն Ինչպես որ տեսակ սիրեիներ արտերգրի մեջ ամբողջ աշխարհի հայությունը սփիւռքը հայ քաղաքտոջախներու մեջ բնագող դեղագայված հայերը գիտագից հայերը մարդունակ ոգիով բայկարը փերին փողոց միևնույն ժամանակ 40 ավելի քան 47 հայորդիներ եւ հայասերներ ամբողջ աշխարհի 7 երկրներեն եւ որոնց հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգները, Կանադա, Ֆրանսա, Ուկրաինա, Իսպանիա, Վրաստան ախալքալակցիները եւ այլ շրջաններեն մասնագիտ եղան աննախընթաց վարժանքներու, որով ժամանակը արդեն հասած է ցույց տալու ամբողջ աշխարհին, թե ինչպես որ 44 օրյա ժամանակ ես բազմիցս բարձրացանած եմ, ինչպես որ անգլերեն կսեն, all options on the table։ Ուրեմն մենք պետք է բոլոր մարդական կամ բայկար դանելու միջոցները բոլորն պետք է ուժի մեջ պահենք։ Բազմաջագատ բայկարի մեջ ենք եւ այդ բազմաջագատ բայկարի շնորհիվ մեր մարաթոնյան շունչը անընդհատ պետք է նորոգենք, մեր մգանները անընդհատ լարենք, հոգուտ հայկական զույգ հանրապետություններու ինքնիշխանության, պաշտպանության եւ անկախության հզորացման գործընթացին։ Եվ այս արդիվ արաքած քյուղաքաղաքի մեջը երբ մեզի պետք է ասել որ եւ արաքացիները եւ Հայաստանի ասենք ներքին գործոստնախարարության արտակարգ իրավիճակներու բաժանմունքի ղեկավարությունը եւ մասնակիցները եւ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչները պետք է ասել որ ամենաբարձր մագարտակի ընդունելություն ցույց տվին համագործակցության ոգի ցուցաբերեցին հոգուտ հայրենիքի եւ սփիւռքի ուժերու համատրման եւ այդ ուժերու բարձր օգտագործման ինչպես որ անգլերեն գսեն putting the Armenian and friends of Armenians potential to the highest and best use ուրեմն այդ արդիվ հայտնի ամերիկացի ամերիկահայ ռեժիսոր Peter Մսելյան ապո Չապարյանի հետ անցիս հետ հարցազրույցը վարեց եւ այդ հարցազրույցը միասին դիտենք եւ գշարունակենք մեր զրույցը How did this AANSI thing come about? In the aftermath of the 44-day anti-Armenian aggression by Azerbaijan, Turkey and ISIS and having as a nation, as a dispersed people having gone through the ordeal and I must acknowledge and give credit to many non-Armenian true friends who have felt very closely what world Armenians have gone through the 44-day tragedy during the Artsakh invasion, unprovoked aggression by Azerbaijan, Turkey and ISIS. General McCarley, to his credit, stepped forward and offered to form
a first of its kind organization, which was eventually named the American Armenian National Security Institute, for the primary purpose of supporting the twin Armenian republics of Armenia and Artsakh, sovereignty, independence, and defense through education. And not just education, but also charitable initiatives, including charitable support of the Artsakh military hospital in Stepanakert, and in general the wounded Armenian soldiers. And the second initiative, as per General McCarley's directives, has become the AANSI Humanitarian Support Brigade formation for the express purpose of supporting Armenia and Artsakh in times of national emergencies, create a new culture in the thinking of world Armenians, more specifically diaspora, and why not even Armenians in the homeland, in the twin Armenian republics, a new way of thinking when it comes to helping the twin Armenian republics in times of national emergencies, in the aftermath or during natural disasters such as earthquake, massive fire, floods, or man-made disasters such as war, especially war nowadays. Many of us in the region and around the world are keenly aware that Azerbaijan is continuing its posture of being a stronger militarily and capable of using Aliyev's word, teaching Armenia a lesson. And Aliyev now, the Azerbaijani despot, thinks that he could invade Armenia at will at any given time. And just like it happened in September of 2022, they tried to invade Armenia, but thanks to the valiant Armenian soldiers, their main plan of cutting through Syunik failed. However, they inflicted heavy damage on Armenian civilian population. So the formation of the ANSI Humanitarian Support Brigade is intended to help the civilians survive the calamity of such unprovoked aggression by Azerbaijan by providing first aid, by providing cyber security, information security, reconstruction in the post-war region, where we have seen in September an massive structural damage. Many buildings, many residential buildings, civilian structures were damaged. So, and also during times of war, ANSI Humanitarian Support Brigade also intends to provide logistics, logistics help, humanitarian logistics help, like providing food, providing first aid, medical aid to wounded Armenian soldiers, providing water. So every little bit of help counts, thinks General McCarley, and many of the members agree with it, and that's why in such a short period of time we have greeted during the last few days the arrival of several members of the AANSI Humanitarian Support Brigade from over 7 countries, and to their credit, many Armenians and non-Armenians in our group. I am delighted
and most grateful to acknowledge the participation of ABC's Armenians by Choice, such as Mayor Albert Robles, former mayor of Carson, California, and Benjamin Harrison Allen, the son of my dear friends Randy and Karen Allen of Greater Washington D.C. area, and of course General McCarley himself, who has spearheaded this effort, and to his credit and through his Herculean efforts, we have now in our midst, next to former Mayor Robles, Benjamin Harrison Allen, we also have Michael Lim, the director of, the commander of LA County Sheriff Department Emergency Services Department, and we have the Humanitarian Support Brigade right here in Aragats, Armenia, who have converged, numbering over 40. We had members coming from France, United States, Canada, Spain, Ukraine, Georgia, Armenia. So that's 7 countries. So this is a new era, I believe. It's a new era in the contemporary history of the current Armenian, twin Armenian republics, in terms of seeing a new culture, a new way of thinking. It's not enough anymore to send money from afar and say, oh, I hope this donation helps the twin Armenian republics. It's not enough. The time has come for the diaspora to reinvent itself in terms of mobilization, physical deployment to Armenia and Artsakh in times of national crisis, and make a difference and join the forces with the Armenian rescue professionals. And I must acknowledge that Armenia has a high level quality rescue, search and rescue professionals, and the world remembers vividly how the Armenian search and rescue professionals went to Turkey to help Turkey, of all the countries, the genocide of Turkey. Now some people may question why do we need humanitarian support brigade for Armenia? Start from some people may question. Go ahead. Some people may question why do we need to deploy or continue the formation of humanitarian support brigade for Armenia and Artsakh, which is an excellent question. It's a fair question. Well, the answer to that is that even a world major power like the United States, God forbid, when there is a national emergency, even the United States, let's say a natural disaster strikes major states such as California, massive fire, for example, all of a sudden we may see California authorities summoning help from Canada, next door Canada, and other states. So Armenia is no different than many other countries to accept, gracefully accept any kind of help that it can receive, let alone a humanitarian support brigade. And the vision that General McCarley and many of us in the American Armenian community, and for that matter the entire diaspora, feel strongly about, the time has come to integrate the diaspora with the homeland in an unprecedented way. Maybe we can join forces, all of us together, and we're starting with 40 right now. Maybe in the next few months we can reach 100 or 500 member humanitarian support brigade. Maybe in the next few years we can reach 5,000, 10,000, 50,000. Maybe some people can laugh at me. That's okay, but I am willing to push the envelope and pray and endeavor together, all of us together. Maybe we can bring about the number to about 100,000. Why not?
Armenia has the human resources in the diaspora, not just through diaspora Armenians, but through ABCs such as former Mayor Robles, Ben Allen, Michael Lean, Commander Lean, and ABMs like Mayor Robles' friend Craig Mancini. I'd like to call him ABM, Armenian by marriage. Okay, that's excellent. It's just the second question, and just go on for as long as you want. How would you characterize, as briefly as possible, how this week's training has unfolded and materialized? How do you feel about it? I must acknowledge that a genuine partnership is being formulated between Armenia and the diaspora, regardless of who's in power. This has nothing, absolutely nothing to do with any party being in power. This outreach, this humanitarian support brigade outreach, and in general, ANSI mission, educational mission, as you may have heard from General McCarley, that in the past 2 years, ANSI was capable through devoted support coming from the American Armenian community and non-Armenian fellow Americans. ANSI was able and successful to usher a series of educational missions to Armenia and Artsakh, starting with the first ever educational and journalistic mission to Artsakh, to Stepanakert, back in August 2021, which was followed by a few educational missions with the participation of retired general officers from the American Army, such as Major General Efland, Major General John Kem, and Brigadier General Spellman, retired Colonel Bob Cassidy, who's also a professor at Wesleyan University in Defense and Foreign Policy, and who has been an advisor to the General Staff. So we, and cinematographer Aaron McCarley, all the way from Hollywood. So beside the educational mission, ANSI was also capable of delivering humanitarian charitable work, charitable contributions, like I was mentioning, the military hospital in Stepanakert. So now, with the introduction of Humanitarian Support Brigade, I see the local authorities, the officials from MOD and Ministry of Internal Affairs Emergency Management Department going out of their way because they like what they saw. They saw a group of devoted missionaries, humanitarian missionaries, headed by a great humanitarian, General, U.S. Army Major General retired Mark McCarley. So they sense that this mission is not a one-T, it's not for one time. They sense that this is going to be an ongoing effort. So I would say they did fabulous job, starting from day one up until today, when we were at the Jurampar, the Armenia's third largest water reservoir basin, about 10 minutes from here, 10-15 minutes from here, when they conducted groundbreaking training for Humanitarian Support Brigade members. And earlier in the week, we have gratefully received Armenian Red Cross
officials providing training in first aid, 2 speakers from the Ministry of Defense training the humanitarian support brigade members in cyber security and information security. Այս երևույթը, որ մենք ականատես եղանք վերջին օրերուն, վերջին ավելի քան 15 օրերուն, իսկապես գիտագից հայության համար եւ հայասեր ոչ հայերու համար հբարդության եւ ոգևորվածության աղբյուր պետք է հանդիսանան։ Լոսենսի եւ այլ շրջաններու փողոքի այս հզոր ալիքը մեկ կողմեն եւ մյուս կողմեն ավելի քան 7 երկիրների ժամանած 47 գամավորներու Հայաստան եւ Արցախի օգտին վարժանքներ իրականացնելու արդագարգ իրավիճակներու արդիվ զորակցելու եւ ֆիզիկապես ներկա գտնվելու Հայաստանեն ներս այս երկու երևույթները իրարու հետ փոխգաբակցված են այն առումով, որ այս երկու նախաձեռնությունները բոլորովին կապ չունին օրվան գուսակցություններուն հետ, բոլորովին կապ չունին իրենց ղեկավար խաղցող դնիկ գնիկ չեմ ինչ կամ քաչեմ վարդանի նման հովեր առնող սակայն դախտագեցիով առաջկացող մեր ղեկավարիկներուն, որոնք գազագերբություններու գլուխ անցած են, սակայն ըստ երևույթին բազմաթիվ Լոս Անջելեսահայեր անընդհատ ինձի գերացայնեն եւ իրենց փողոքի ցայնը կբարձրացնեն եւ իրենք զարմանք կհայտնեն, թե ինչու Լոս Անջելեսի Արեմեդիան Միացյալ Նահանգներու մեջ այսպես կոչված հայկական գազագերբությունները, որոնք անցյալին բավականին կորձունյա եղած են եւ նախաձեռնող ոգի ցույց տված են այս փողոքի ցույցերը գազագերբելու մեջը, այս անգամ եւս ինչպես որ անցյալ տարի սեպտեմբերին եւ օգոստոսին նույնպես լուրգեցած էին, այս անգամ եւս լուրգեցած էին եւ այս մեղսակսական լուրությունը բազմաթիվ լոսանսահայեր թավաջանություն գորագեն եւ անշուշտ ես միջև այդ սահմանը պիտի չերթայի, բայց սրդացավ հայեր բավականին սրդացավ սիրդեն վիրավորված եւ նախադինք ըստացած ժողովրդի որպես զավակներ իրենց փողոքի եւ քննադատության ցայնը կբարձրացնեն արդարացի կերպով։ Ուրեմն մենք այս բայկարները համաժողովրդական շարժումի վերածած արդեն բոլորս սերսերքի ուսուսի դված պիտի շարունակենք, որովհետև եթե մենք մեր ներքին 5-րդ շարասյունը, որոնք այս կամ այն միջազգային գործակալություններու կամ միջազգային հadoop շահեր հետապնդող խմբավորումներու կրբանը մտածեն կամ չեմքեր ուրդեղը մտածեն, մենք պետք է 5-րդ շարասյունեն ցերպազատվենք, Հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջի դզրուկները մակրակորձենք, նույնպես եւ հայկական զույգ պետություններու մեջը արմատ նետած դզրուկները նույնպես դուրս չբրդենք։ Մեզի բեք չեն այլամտություն, մեզի բեք չէ ոչ ռուսամետություն, ոչ ամերիկամետություն, ոչ եվրոպամետություն, մեզի պետք է հայամետություն։ Առանց հայամետության ապակա չի գա։